դուստերներ։ Նրա անունով է կոչվել հայկական տոմարի առաջին ամիսը՝ նավասարդը։ Հին Հայաստանում նավասարդի մեկը, այսինքն օգոստոսի 11-ը եղել է համազգային տոն։ Այդ օրը հայ ժողովուրդը մեծ չքով խրախճանքներով, ձիարշավներով ու բազմապիսի խաղերով տոնել է նոր տարին։ Նավասարդին նվիրված տոնակատարությունները տևում էին օրեր։ Ուխտավորները զոհաբերության համար այստեղ էին բերում խոյ երաղաղիներ, խոշոր և ջրավոր անասնասուններ։ Նավասարդի տոնախմությանը հավաքված բնակչությունն իր հետ բերում էր տարվա պտուղների առաջին բերքը։ Կար նաև երթիկներից գույնզգույն տոպրակ կամ գուլպա կախելու սովորույթը։ Կնկալվում էր, որ դրանցում լինելու էին նոր տարվա նվերներ։ Իպես ցանկացած տոն, նավասարդի ժամանակ մատուցվում էին ավանդական ճաշատեսակներ՝ Նախիջևանի, Երևանի գավառներում հարիսա, Արցախում քյաշկա, Գողթնում և Շիրակում նաև խաշ, Արարատյան դաշտում և Մեղրիում իրենց հյուրերին բազմատեսակ ջրեր էին հյուրասիրում։ Նոր ամուսնացած զույգերի ծնողները ջրեր ու մրգեր էին ուղարկում իրենց խնամիներին։ Տատիկների կողմից թխվում էին խմորեղեններ, գաթանազ ու բիշի։ Այսօր քչերն են հիշում, որ օգոստոսի 11-ը նավասարդի տոնն է, շատերի համար դա ուղղակի շաբաթվա սովորական օրերից մեկն է։